Փորձագետներն այս ընտրություններն առանձնացնում են նրանով, որ փետրվարի 18-ը գրեթե ոչինչով նման չէ Հայաստանի նախագահի նախորդ 5 ընտրություններից ոչ մեկին։ Դիտարկելով նախագահի սպասվող եւ նախորդ ընտրությունները, առանձնացնենք 7 կետ, որոնց ցույց են տալիս 2013-ի եւ 2008-ի նախագահի ընտրությունների միջև եղած տարբերությունները։ Առաջին 2008-ին ընդդիմությունն ուներ Թեկնածու, որի ընդդիմադիր լինելուն ոչ մեկը չէր կասկածում։ Լևոն Տեր-Պետրոսյանը վերադարձել էր քանդելու ավազակապետության բուրգը, որի գագաթին մարդիկ էին, որոնց ինքն էր բերել Հայաստան։ Այսօր հասարակության մեջ միանշանակ չէ, թե գործող նախագահի մրցակից 7 թեկնածուներից որ մեկն է ընդդիմադիր և որը իշխանության գործիք։ Երկրորդ 2008-ին մարզային հեռուստաընկերությունները մեկից բացի հրաժարվեցին եթերում տեղադրել նախընտրական քաղաքական գովազդներ։ Բոլորը միաձայն պատճառաբանեցին շահութաբերության իմաստով ձեռնտու չէ։ Երրորդ, այսօր իշխանությունը չունի այնպիսի մրցակից, որի թիմակիցների հանդեպ բռնություն գործադրելու կարիք կլինի։ 2008-ին Արտաշատում քարկոծում էին Տեր-Պետրոսյանի կողմնակիցներին, Թալինում ձերբակալում էին նրա շտաբի անդամներին, իսկ Կապանում ոստիկանապետն ընդհանրապես փակեց առաջին նախագահի քաղաքում միակ նախընտրական շտաբը։ Այս տարվա ընտրություններում նկատելիորեն պակասելու են տրակաշարքը։ Իշխանությունը նվազագույնի կհասցնի պետական հիմնարկներում աշխատողների եւ նրանց ընտանիքների անդամների անձնագրերի հավաքումը։ 4. Սերժ Սարգսյանի մրցակից թեկնածուներից ոչ մեկը աջակցություն չի փնտրելու ոչ Ռուսաստանի քաղաքական վերնախաղում, ոչ Արևմուտքում։ 5. Չկա այնպիսի ընդդիմադիր մրցակից, որի շտաբի դիմաց բողոքի ակցիաներ կանցկացնեն իշխանության թեկնածուի թիմակիցները եւ կպահանջեն Հայաստանից վտարել մրցակցին որպես երկրի համար վտանգավոր մարդու։ 6. Իշխանությունն առաջին անգամ կարիք չունի ասելու, որ ինքն անպայման ազատ, արդար եւ թափանցիկ ընտրություններ է անցկացնելու։ 2008-ին Սերժ Սարգսյանը այդ հավաստիացումով մտավ ընտրապայքար եւ այդ հավաստիացումով քարոզարշավ անցկացրեց բոլոր մարզերում։ Եվ վերջապես 7-րդ, իշխանությունը չունի այնպիսի ընդդիմադիր մրցակից, որը կարողանա իր շուրջը համախմբել նաև իշխանության ոչ միայն կողմնակիցներին, այլև ուժային և օրենսդիր ներկայացուցիչներին։ Վերջապես իշխանության բարեհաճությունը վայելող գործարանները կարիք չեն ունենա դիմելու ընդդիմության այն տագնապով, որ հզոր ընդդիմադիր շարժումը կարող է վտանգել երկրի տնտեսական կյանքը։ Մհեր Աշակյան, IPF։